Բանկի միջնորդությունն է քննում, ինչ սպասելիքներ ունեք դատարանից։ Միանգամից վերջի հարցից սկսեմ, սպասելիքներս դատարանից մեծ են, որովհետև կարծում եմ, որ միջդատական վարույթի այս փուլում գործը քննող դատավորը բավականին լավ իրավաբան է և կարծում եմ շատ կարող է լավ գլխին դնել, որ այնտեղ առաջադրված մեղադրանքների 452-րդ հոդվածով մեղադրանքը մեղադրանքի հիմնավոր շեմի անգամ մինիմալ շեմը ապահովված չի և չկա այդպիսին, ես քիչ հետո կանդրադառնամ դրան։ Իսկ միջադեպի հետ կապված դե լարված է պահում հանրության այդ միջադեպը, արդեն, եթե չեմ սխալվում, 2 օր է, կիրակի։ Երրորդ օրն է այսօր։ Երրորդ օրն է այսօր, հա։ Եվ այս 3 օրերի ընթացքում հանրությունը բավականին լարվել է և կողմ և դեմ, հա, վիճակների, և այդ վիճակները համենայն դեպս ինձ ստիպեց, որպեսզի համայն համակ ուշադրությամբ հետևեմ իրադարձություններին և այն մեղադրանքներին, որը ներկայացվել է ներկայումս Դավիթ Մինասյանին, 18-ամյա Դավիթ Մինասյանին։ Մեղադրանքները, որքան որ ինձ հայտնի է, քրեական օրենսգրքի գործող քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի առաջին մասով է և 452-րդ հոդվածով։ Այստեղ խնդրահարույց, որ ես տեսնում եմ զուտ իրավական տեսանկյունից, դա քրեական օրենսգրքի 452-րդ հոդվածի հոդվածով մեղադրանքի առաջադրումն է, որը իմ կարծիքով, ինչպես արդեն իմ խոսքի առաջին սկզբնամասում նշեցի, հիմնավոր կասկածի շեմը անգամ չի ապահովում։ Տեսեք, հոդվածի Խոսքը այն քաղաքական հատվածի մասին է։ Ես հիմա Ոչ թե խուլիգանության, տեսեք, և բարձր խոսեք էլ, պարոն։ Այո, նաև ճիշտ եք նկատել։ Խնդիրը վերաբերվում է հետևյալին։ 452-րդ հոդվածը նախատեսում է պաշտոնատար անձի ծառայողական և քաղաքական գործունեությանը միջամտելու նպատակով ինչ-որ գործողությունների կատարում։ Եթե խուլիգանության, այսինքն 297-րդ հոդվածի առաջին մասով մեղադրանքը կա, առաջադրված է, հետևաբար դա ինքնին բացառում է 452-րդ հոդվածի հոդվածով առաջադրված մեղադրանքի գոյությունը գոնե առ երևույթ։ Հաջորդ հանգամանքը, դա առաջինը, երկրորդը։ 452-րդ հոդվածը, այնտեղ դիսպոզիտիվ հատկանիշները հետևյալն են, այսինքն նշանադրված է հետևյալ կերպ, որքան որ իմ հիշողությունը չի դավաճանում, պաշտոնատար անձի ծառայողական և քաղաքական գործունեությանը միջամտելու նպատակով ինչ-որ գործողությունների կատարումը։ Ընդ որում օրենսդիրը շեշտադրում է օրինական ծառայողական և քաղաքական գործունեության մասին։ Հիմա մենք պետք է պատասխանենք հետևյալ հարցին։ Ենթադրյալ տուժողը, Այսինքն Փաշինյանը։ Այսինքն վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը, տվյալ դեպքում կիրակի օրոք, եկեղեցական տոնին, Ծաղկազարդի տոնին, նույն ժամին, նույն պահին, նույն վայրում իրականացնում էր արդյոք օրինական, ծառայողական կամ օրինական քաղաքական գործունեություն, թե ոչ։ Այս հարցի պատասխանը պետք է վարույթն իրականացնող մարմինը տա։ Եթե չի տվել, հետևաբար արջի ծառայություն է մատուցել առնվազն բարձրաստիճան պաշտոնատար անձը։ Իսկ դուք չեք մտածում, որ նախ Փաշինյանը ի սկզբանե հայտարարել է, որ գնում է քաղաքական քարոզարշավի, և նա ծեսի վայրում, թույլ տվեք ավարտել, և նա հոգևոր ծեսի ժամանակ չի մասնակցում ծեսին, նա ընդամենը մտնում է և դուրս է գալիս։ Այդպիսով տեղի է ունենում միջադեպը, չասեմ սադրում է, հրահրում է, թող դա իրավաբանները ասեն, բայց փաստացի նա մուտք է գործում, ես քիչ առաջ ձեզ այդ տեսանյութի հատվածը փոխանցել եմ։ Newsem-ում տեղադրված է այդ հատվածը, որ ինքը մտնում է, տղաները աջ և ձախ կողմերում կանգնած, նույնիսկ դեմքը փակում է այն տղան Դավիթը, որը հիմա ներսում է դատարանում, դեմքը փակում է, հաշտ խաղաղ կանգնած են և դուրս է գալիս, հետո տեղի է ունենում միջադեպը։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի նախապես հայտարարած քարոզարշավը մեկ, սա փաստ չէ, ձեր նշած հոդվածի հիմքեր ստեղծելու համար, և երկրորդ, արդյոք քննման հատուկ առարկա չէ, թե ինչպես է ստացվում, որ նա մտնում է, դուրս է գալիս, այսինքն քարոզչություն է հենց դա եկեղեցու տարածքում ծեսի պահին։ Եվ եթե նա մտնում է խաղաղ, ինչու է հետո դուրս գալուց միջադեպ լինում, եթե տղաները պլանավորել էին, ունեին պլան, որ պիտի վնասեին կամ խոչընդոտեին նրա քարոզչությունը, ապա կարող էին հենց սկզբում խոչընդոտել, ինչու հենց վերջում խոչընդոտեցին։ Այստեղ ճիշտ եք նկատել, խոչընդոտման հանգամանքի մասին խոսք չկա, որտեղ խոսքը գնում է բռնության գործադրելու սպառնալիքի մասին կամ չավարտված բռնության մասին։ Որքան որ ինձ հայտնի է, ներկայումս առնվազն գոնե 2-3 օր առաջ որևէ քաղաքական գործունեություն այս պահի դրությամբ չի իրականացվում, որտեղ պաշտոնապես Հայաստանի Հանրապետությունում որևէ քաղաքական իրավիճակ գոնե այս պահին գոյություն չունի։ Խոսքը վերաբերում է ընտրությունների նախաշեմ կամ պաշտոնական քարոզարշավ կամ որևէ բան։ Եթե դա ներկուսակցական քարոզարշավի մասին է խոսքը, սա քաղաքական գործունեություն չի։ Սա կարող է յուրաքանչյուր ներքաղաքական գործունեություն ծավալել կամ ինչ-որ արշավ կազմակերպել, բայց դա դեռ չի նշանակում, որ դա օրինական քաղաքական գործունեություն է։ Օրինական քաղաքական գործունեությունը պետք է սահմանված լինի, այնպես ինչպես օրինական ծառայական գործունեությունը պետք է սահմանված լինի օրենքով, օրենքով, օրենսդրական ակտերով եւ այլն եւ այլն։ Այս պարագայում մենք նման իրավիճակ չունենք եւ չենք ունեցել առնվազն գոնե եկեղեցու տարածքում։ Ինչ վերաբերում է քարոզարշավը, ենթադրաբար, հա, առերևույթ այսպես ասենք, ենթադրաբար քարոզարշավ եկեղեցու ներսում ներկուսակցական, հա, ներկուսակցական ինչ-որ միջոցառումների շրջանակներում, ապա սրա մասին համենայն դեպս հավաքված մարդիկ եւ հատկապես հավատացյալ ժողովուրդը պարտավոր չէին եւ չպետք է իմանային դրա մասին։ Այլ խնդիր է, որ եթե դու այդ հավատավոր ժողովուրդը Մանավանդ չհայտարարված այցեր։ Առավել ևս չհայտարարված։ Օրինակ, եթե այդ ժողովուրդը լինեին, հավաքված մարդիկ լինեին Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները, դա այլ խնդիր կարող է լինել։ Այսինքն առնվազն գոնե ողջամտորեն տվյալ երիտասարդները, 18 տարեկան երիտասարդները պետք է իրազեկված լինեին հանրային, ասենք, բաց աղբյուրներով կամ որևէ այլ կերպ, որ այնտեղ իրականացվում է որոշակի ներկուսակցական գործողություններ կամ գործունեություն։ Այսպիսի իրավիճակ մենք չենք ունեցել։ Հետևաբար մենք այդպիսով բացառում ենք որևէ կերպ օրինական քաղաքական կամ ծառայական գործունեության միջամտելու նպատակը։ Հետևաբար, եթե այս դիտավորությունը ուղղակի, որը կատարվում է բացառապես ուղղակի դիտավորությամբ, եթե այս դիտավորությունը բացակայում է, հետևաբար 452-րդ հոդվածի գոյության մասին կամ մեղադրանք առաջադրելու մասին առնվազն ծիծաղելի է։ Ի դեպ, ո՞վ է Իրական իրավունքի գիտության տեսանկյունից։ Սա կոչվում է նյութական իրավունքի խախտում։ Եթե այդպիսի մեղադրանք առաջադրվել է առնվազն Դավիթ Մինասյանին, ճիշտ եմ, չէ՞, հիշում անունը։ Դավիթ Մինասյանի նյութական իրավունքը խախտվել է, արդեն խախտվել է։ Չեմ խոսում դատավարական ազատության, առողջության, մյուս սահմանադրական իրավունքները կամ կոնվենցիոն պաշտպանվող իրավունքները։ Խոսքը վերաբերում է նյութական իրավունքին, որը որ ապօրինի, անհիմն եւ անօրինական մեղադրանքի առաջադրել։ Նորից եմ կրկնում, հանրությունը կարող է բարոյական տեսանկյունից լավ կամ վատ գնահատել, դեմ եւ կողմ լինել։ Հանրությունը կարող է բաժանվել երկու մասի կամ երեք մասի, բայց չոր իրավաբանության բայց չոր իրավաբանության տեսանկյունից մենք գործ ունենք քրեական իրավունքի կոնկրետ գիտության հետ։ Իսկ տվյալ իրադրությունում քրեական իրավունքի կոնկրետ գիտությունն ասում է, որ 452-րդ հոդվածի հանցակազմը բացառապես գոյություն չունի։ Հիմա անդրադառնամ իմ հենց առաջի, ամենաառաջի խոսքին։ Դատավորը Մնացական Մարտիրոսյան, եթե ճիշտ եմ հիշում, որ նա է դատավորը, դատավորը բազմամյա իրավաբան է, այո, բազմամյա իրավաբան է եւ շատ լավ գիտակցում եւ հասկանում է քրեական իրավունքի գիտությունը գոնե այդ մասով, որ տվյալ հանցակազմը Դավիթ Մինասյանի արարքում պարզապես անգամ հիմնավոր կասկածի մինիմալ շեմով բացակայում է։ Հետևաբար խոսել այդ հանցակազմի մասին, ուրեմն մենք չենք կարող։ Տակը մնում է խուլիգանության հոդվածի, հա, խուլիգանության արարքի կատարման հանցակազմը, դա էլ մինչև 2 տարի ազատազրկում է նախատեսում, այսինքն ոչ մեծ ծանրության հանցագործություն է, որը որ հնարավոր է նաև կարող են անգամ 18-ամյա տղայի նկատմամբ այն էլ այնպիսի հիվանդություններ, որոնք խոչընդոտ են հանդիսանում կալանքի կամ ձերբակալման կամ պատիժը կրելուն, այս պայմաններում կարող է ոչ արդարացնող հիմքով քրեական հետապնդում չիրականացվել։ Համենայն դեպս իրավապահ մարմինները հրաժարվեին այդ Մի ճշտող հարց։ Մեզ հայտնի չէ, այսինքն ես առնվազն չեմ լսել, որ տղաներից եւ Գևորգից բացի այլ մարդիկ հարցաքննվել են։ Այսինքն տուժողի կարգավիճակ ունի այս գործով Նիկոլ Փաշինյանը եւ նա հարցաքննվել է կամ մարդիկ, ովքեր տուժող են համարվում, որտեւ այս գործը նույն մնացական ինչյան։ Մարտիրոսյանի մեկ այլ աղմկահարույց գործի հետ ահագին նույնություն ունի։ Եթե հիշում եք, լուսահոգի Արմենը Գրիգորյան դատապարտվում էր, բայց չկար տուժող։ Նույնիսկ այդ բողոքը, այդպես էլ որևէ ձեռագիր կամ ոչ ձեռագիր բողոք մենք այդպես էլ չտեսանք։ Ովքեր են այդ գյումրեցիները, որոնք վիրավորվել էին իր խոսքից, ովքեր էին տուժողները, բայց Արմենը այս դատարանում էր եւ Տվյալ պարագայում, եթե մենք հետևենք իրավապահ մարմինների գործունեությանը եւ նրանց մեղադրանքի բովանդակությանը, այսպես ասեմ, հա, ու առնվազն գոնե հանրային բաց աղբյուրներից ինձ հայտնի տեղեկատվության իմաստով ասեմ, որ իրավապահ մարմինները, ես արդեն ասի, արջի ծառայություն են մատուցել, գոնե նեղացրել են եւ այդ տուժողի կարգավիճակը առնվազն տվել են վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձին։ Հետևաբար պետք է վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը ճանաչված լիներ առնվազն տուժող եւ հարցաքննված լիներ։ Կարծում եմ, որ եթե հարցաքննված լիներ եւ լրատվության միջոցների հանրությունը տեղյակ կլիներ եւ առնվազն գոնե արձագանք կլիներ տվյալ դեպքում կառավարության կողմից պաշտոնապես գոնե հանդես կգային, հաղորդագրություն կտարածեին եւ այլն։ Դե նրանք քաղաքական հայտարարություններով են ուղղորդել իրավապահ մարմիններին, համաձայն չեք մեր ասածի հետ։ Այդ հայտարարությունները արյունահեղություն եւ այլն։ Արտահայտությունը համարեմ որպես հարց եւ նշեմ Այո, քաղաքական ամբողջ ուժը, այդ թվում աշխատակազմի ղեկավարը ի դեպ։ Սոցիալական եւ հարթակներում եւ հանրային բաց աղբյուրներում տեսա, որ այո, իշխող ուժը եւ իշխող ուժի որոշ առանձին անհատներ հանդես են եկել որոշակի հայտարարությամբ, գնահատականներով, ինչով եւ այսօր հենց այս դատարանի համար ճնշող նշանակություն կարող է ունենալ։ Այսինքն սա ուղղակի եւ անուղղակի ձևով արդարադատության նկատմամբ ուղղակի միջամտություն է, որովհետեւ գոնե առնվազն շատերը գիտեին կամ շատերը արդեն մեզնից առաջ իմացել են, որ կալանքի միջնորդություն է քննարկվել դատարանում եւ փորձել են դատարանին ինչ որտեղ ուղղորդել, Հուշումներ անել այդ միջնորդության քննարկման հարցում։ Հետևաբար այս հարցում ես կարծում եմ եւ հույս ունեմ եւ ապավինում եմ դատարանի ողջամտությանն ու արդարադատությանը, որ արդարամտությանը այն հաշվարկով, որ դատարանը հաշվի առնելով կողմերի հավասարությունը, հաշվի առնելով արդարադատության շահը, հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, նաև հանրության, այդ թվում նաև ինչու՞ չէ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի լավագույն շահերը, քաղաքական նախընտրական շրջանում, նախ քաղաքական, նախընտրական, ինչ ուզում ենք անունը դնենք, պետք է այս միջնորդությունը մերժի։ Մերժի այն հաշվարկով, որպեսզի դաշտը Մենք այս դատավորից ճիշտն ասած այդպիսի լուսավոր հիշողություններ չունենք, բայց կարող ենք չունենալ լուսավոր հիշողություններ, բայց նախադեպեր կարող են ստեղծվել։ Բայց մենք նաև նախադեպեր ունենք նույն դատավորի անձի մասով, ես չեմ կարող իմ հոգուց տարածում, որ նա ունի բազում արդարացման դատական ակտեր, հա, եւ հույս ունենք, որ գոնե այս միջնորդությունը քննարկելիս կամ քննելիս նա կգտնվի արդարամիտ եւ արդարադատության շահը գերակայելով կհասնի նրան, որ քրեական իրավունքի գիտությունը, որը ես համարում եմ կոնկրետ գիտություն, այս դեպքում քրեական իրավունքի իմաստով Դավիթ Մինասյանի ոտնահարված շահը կվերականգնի։ Պարոն Սարգսյան, իսկ արդյոք այն հանգամանքը, որ նա դպրոց է հաճախում, մեղմացնող չէ եւ արդյոք դատարանը թույլ չի տա, որպեսզի տղան իրականացնի իր սահմանադրական իրավունքը, շարունակի կրթությունը եւ դուք կասեք այդ հոդվածները ծանր են, Ի վերջո զորակոչման ենթակա տարիք է նաև գնահատվում այդ հանցանքները։ Ես ասեմ նախ ուսումնառության սովորելու իրավունքը, ուսում ստանալու իրավունքը, դա սահմանադրական իրավունք է։ Եվ ոչ միայն սահմանադրական, նաև կոնվենցիոն իրավունք է, եւ կոնվենցիան ուղիղ պարտավորեցնում է, որին միացել է նաև Հայաստանի Հանրապետությունը, կոնվենցիան ուղիղ պարտավորեցնում է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ իրավասու մարմիններին, որպեսզի հնարավորություն տրվի աշակերտին, իսկ Դավիթ Մինասյանը աշակերտ է, աշակերտին շարունակելու իր ուսումը, ընդ որում հանրակրթական միջնակարգ ուսումը եւ ավարտելու այն։ Սա առաջինը։ Հաջորդը, Դավիթ Մինասյանը գտնվում է զորակոչային տարիքում։ Եթե հիմա զորակոչի մասին ուրեմն օրենքով, եթե անձը գտնվում է քրեական հետապնդման տակ, նա զորակոչման ենթակա չէ։ Հիմա տեսեք, եթե մենք սկսենք հաշվարկել, հա, թեկուզ մեր մատերի վրա, թե այս մեղադրանքը ինչքան վնաս է պատճառել եւ ինչքան օգուտ է տվել։ Այդ թվում հանրային շահին։ Հա? Այդ թվում հանրային եւ Նիկոլ Փաշինյանի քաղաքական շահին։ Այո, այո, այդ թվում անձերի եւ քաղաքական գործիչների անձնական եւ քաղաքական շահերի ինչքան օգուտ է տվել եւ ինչքան վնաս է տվել։ Այստեղ նորից եմ կրկնում, եթե այն հոդվածը 452-րդ հոդվածը, որը համարվում է ծանր հանցագործություն քրեական օրենսգրքի տեսանկյունից, ապա խուլիգանության մեղադրանքը համարվում է ոչ մասնավորության հանցագործություն։ Այս պարագայում գործում է քրեական օրենսգրքի ընդհանուր դրույթները, համաձայն որի առաջին անգամ ոչ մասնավորության հանցագործություն կատարած անձը կարող է ազատվել քրեական պատասխանատվությունից։ Եթե առ երևույթ ընդունում ենք, որ այն գործողությունները, որը որ կատարել է Դավիթ Մինասյանը։ Ընդ որում ես քիչ առաջ իմ լավ բարեկամ Սյուզին հարց տվեց, ասաց, որ մի տեսանյութ կա, որ ինձ ներկայացրել, այո, այդ տեսանյութում հստակ երևում է Դավիթ Մինասյանի գործողությունները, սա կոչվում է քրեական իրավունքի տեսանկյունից հանցակազմի օբյեկտիվ կողմ եւ սուբյեկտիվ կողմ, այսինքն դիտավորության։ Եթե կար դիտավորություն որոշակի ինչ-որ գործողություններ կատարելու, խոսքը վերաբերում է 452-րդ հոդվածի իմաստով, ապա Դավիթ Մինասյանը զրկված չէր եւ կարող էր հանգիստ իրականացնել այդ գործողությունը։ Մանավանդ հենց դեմքի մոտով է անցնում Փաշինյանը։ Այո, կարող էր հանգիստ իրականացնել։ Այլ խնդիր է, որ անձը պաշտպանված էր, պաշտպանված չէր, կկասեցվեր, չէր խափանվեր, չէր խափանվեր, սա հարցի մեկ այլ կողմն է։ Ի դեպ, նկատի ունենանք կարևորը Դավիթ Մինասյանի գործողություններն է, որ մենք պետք է գնահատենք։ Իսկ ինչպես կորակեք նրան ձերբակալման ենթարկելու այդ կադրերը, որտեղ ձերբակալման տանելու, հա։ Գիտեք, վերջին շրջանում, ընդհանրապես վերջին տարիներին ձերբակալումը պատերին խփելով, ասֆալտին ծեփելով տանելու այդ այսպես պոպուլյար քայլերը ես դա ճիշտ չեմ համարում։ Եթե անձը կատարել է որոշակի արարք եւ ենթակա է եւ նա ենթակա է որոշակի, ասենք, սահմանափակման ազատության իմաստով, ես շատ անգամներ իմ պրակտիկայում որպես փաստաբան տեսել եմ, որ մարդիկ ասում են՝ մենք գալիս ենք, չես ուզում։ Գալիս Բայց չեն էլ հրավիրել, այս դեպքում էլ չեն կամ ծանուցագիրը ստացել են, կգան անպայման։ Չէ, պարտադիր է, որպեսզի դիմակավորված կամ ինչ-որ թևերը ծալված կամ հայացքը հառաջ գետին վիճակ ունենա։ Սա իրավական որևէ քննադատության եւ քրեադատավարական որևէ քննադատության չի ենթարկվում։ Սա առավել շատ փողոցային, տղայական, այսպես ասեմ, ժարգոնային ինչ-որ մի վիճակ է, որը որ մարդիկ ուզում են ինքնահաստատվել։ Սա Քրեա ենթամշակույթ ինչ-որ մի պրոցես է, որին որ իմ համար գոնե ընկալելի չի, գոնե թե իմ տարիքի, թե իմ ստաժի, թե իմ մարդկային, թե իրավական, թե բարոյական իմաստով գոնե իմ համար ընկալելի չի։ Այսինքն հաշվի չառնվեց, որ նույնիսկ որ մանուկների օրհնության կարգ էր անցկացվում։ Այո, սա չի թողնվել Մանուկների օրհնության կարգ էր անցկացվում, հոգևորականները Համարենք, որ Դավիթը մանուկ չի, համարենք, որ Դավիթը տարածքում էլի պատանի է։ Չէ, բայց հոգևոր ծես էր, որին մարդիկ աղոթագրքով կանգնած մասնակցում էին։ Հենց դա է ուզում ասել։ Միջամտվել է։ Գտնվում է այնպիսի վայրում, գոնե հայի համար վայրում, որ ողջամտորեն այդ վայրը համարում է սրբության սրբոց վայր, եւ այդտեղ մարդիկ անգամ շշուկով են խոսում, անգամ իրենց հեռախոսներն են անջատում, անգամ որևէ վատ արտահայտություն թույլ չեն տալիս։ Գնում են մեղքերի թողություն են կատարում։ Ի վերջո տարբեր արարողակարգերի են մասնակցում։ Մարդիկ, որ ծնվում են, մկրտվում են, մկրտվում են այդ եկեղեցում։ Մարդիկ, որ ուզում են ամուսնանան, իրենց կյանքը փոխեն դեպի լավը, արարողությունը կատարում են տվյալ եկեղեցում։ Մարդիկ, որոնք թաղում են իրականացնում իրենց հարազատին, մերձավորին վերջին հրաժեշտ են ուզում տալ, անում են այդ եկեղեցում։ Բայց սա սրբության սրբոց տեղ է։ Դա դրա համար որևէ մեկը, ոչ Դավիթն է դա ստեղծել, ոչ վարչապետի պաշտոնը զբաղեցնողն է դա ստեղծել, ոչ կաթողիկոսն է դա ստեղծել, ոչ էլ ես ու դու ենք դա ստեղծել։ Դա մեր կրոնն է, որը սահմանադրորեն սահմանված կրոնն է, հայ առաքելական եկեղեցու շինության ներսը, որը որ բոլոր հավատացյալները գտնվել են այնտեղ։ Մի բան դա ամենակարևորը, ես էլ եմ, չէ, երիտասարդ եղել, ի վերջո երիտասարդությունը այդ օրը Ծաղկազարդի տոնի օրը գնում են, ինչ-որ ատրիբուտներ են անում, հա, նշխար են ստանում, օրհնություն են ստանում, հատկապես երեխաները, որոնք պետք է կյանք մտնեն։ Այսինքն սա կյանքի իմաստով, բովանդակ իմաստով Զատկից առաջ տոնվող տոն է, որին որ մենք ամենայն սրբությամբ ենք նախապատրաստում եւ գնում եւ ամենայն պատասխանատվությամբ ենք մտնում։ Այդ իմաստով անդրադառնամ Դավիթին ու եղբորը։ Ճիշտն ասած, չեմ տեսել, չեմ կարողանում տարբերակել իրանց, բայց երկուսի ձեռքին ոնց որ թե աղոթագրքեր կային։ Այսպես սա ողջամտորեն մեկ այլ բանի մասին է վկայում։ աղոթագիր կրող անձը առաջին հերթին, ինչքան էլ ուզում է մեղավորության կանխավարկածով նայենք խնդրին կամ հարցին կամ նրա վարքագծին, այս դեպքում մենք գործ ունենք առնվազն մարդու հետ, ով գոնե այդ պահին աղոթում էր։ Մի բան էլ, եթե այդուհանդերձ գնանք սցենար պլան B-ով, հա, դուք ակնկալիքներ ունեք իհարկե դատավորի ողջամտության մասով, բայց եթե այդուհանդերձ չմերժվի, եթե այդուհանդերձ չմերժվի միջնորդությունը երեխային կալանքի տանելու, դուք կարծում եք հատուկ ուսումնասիրության արժանի չէ այն հանգամանքը, որ քննչական կոմիտեն չի կանչել հարցաքննության միջադեպը հրահրած կամ առաջինը հարվածը սկսած վարչապետի թիկնազորի անդամին, նա չի հարցաքննվել, մեզ հայտնի չեն այդպիսի տեղեկություններ առնվազն, եւ կարգավիճակ չունի, կրկնում ենք, վարչապետը, որը այս դեպքում տուժող է համարվում եւ որի պատվախնդրության հարցն է բարձրացել ամբողջ իրավապահ համակարգը։ Արդյոք սրանք ուշադրության արժանի հանգամանքներ չեն, պլյուս այն դրվագները, որ իշխանության ներկայացուցիչները բարձր մակարդակով թիրախավորում են այս ընտանիքին եւ հատուկ արտահայտություններով նաեւ վիրավորում են իրենց լայվերով եւ Ես, այո, ես դրան այսպես անդրադարձա, բայց ավելի այսպես խորությամբ անդրադառնամ։ Բազում, բազում ուրեմն մեկնաբանություններ եմ տեսել եւ նաեւ ուղիղ խոսք եմ տեսել ատելության, թշնամանքի։ Մենք ասում ենք, տեսեք, հանրությունը շատ վաղուց, շատ վաղուց հանրության մեջ գեներացում է ատելություն եւ թշնամանք, շատ վաղուց։ Ընդ որում այդ գեներացումը կատարվում է, յուրաքանչյուրս տեսնում ենք ում կողմից, գոնե իշխանություն կրող անձանց կողմից դա արվում է։ Եվ այս դեպքն էլ բաց չթողեցին, որպեսզի թշնամությունն ու ատելությունը գեներացնեն։ Նորից եմ կրկնում, հանրությունը կարող է ունենալ թեր, դեմ եւ կողմ վիճակներ, հա, իրավիճակներ ունենալ, բայց սրա ֆոնի վրա գեներացնել թշնամություն եւ ատելություն այդ ընտանիքի նկատմամբ, ամբողջ սոցցանցում, կոնկրետ դեպքում եւ ընտանիքի եւ տվյալ պատանիների նկատմամբ, կարծում եմ որևէ կերպ արդարացված չի եւ կարծում եմ որևէ մեկը դրա ոչ բարոյական, ոչ իրավական իրավունք ուղղակի Ավելին ասեմ, աղանդավոր էր համարել տղաներին աշխատակազմի ղեկավարը։ Չհակադարձնեմ, թե այդ տվյալ անձանց չհակադարձնեմ, որ աղանդավորը դուք եք, աղանդավորը այսպես կամ աղանդավորը այնպես։ Աստված ամեն բան տեսնում է, Աստված ամեն բան տնօրինում է, Աստված ամեն բան իր տեղը Բայց մենք օրենքների դաշտում ենք, մենք նախնադարում չենք Աստծո վրա հույս տնենք։ Իմ հարցը հետևյալն է. արժե հետագայում իրավական դաշտում հետամուտ լինել այս իշխանության ներկայացուցիչների հայտարարությունների վրա։ Բոլորին, ով ինչ գործողություն կատարել է, պետք է այդ գործողության համար պատասխան տա։ Իսկ քննչական կոմիտե վարչապետի թիկնազորի անդամին չկանչելը, որի բռունցքով սկիզբ է առել այս միջադեպը, գոնե տեսախցիկները դա է երևում։ Գտնում եմ, որ պետք է եւ պարտավոր է քննչական մարմինը քննության առարկա դարձնել, առաջնային քննության առարկա դարձնել այդ հարցը, ու եթե չեն դարձել, չի դարձվել կամ չդարձնեն, ապա սա եւս մեկ անգամ արժի ծառայություն մատուցել կլինի նույն վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը։ Պիտի միջնորդեն փաստաբանները նրան ներգրավել գործում։ Սուզի ջան, էական չի, որ կմիջնորդեն թե չեն միջնորդի։ Դա իրենց սուրբ պարտականությունն է։ Դա ես չեմ ասում։ Մի քանի անգամ առնվազն գոնե Գործով մասնակից է, մարդը խփել է, խփելուն պատասխան է ստացել։ Ինչի՞ պիտի չներգրավեն, ինչի՞ պիտի նրան կարգավիճակ չտային, թեկուզ վկայի, ինչի՞ պիտի նա չգար քննչական կոմիտե եւ հավասարը հավասարի ցուցմունքներ տար։ Սա Այսինքն նա արտոնյալ է։ Քրեական վարույթի քննման տեսանկյունից, այսինքն աշխատանքային կարգով պետք է քննարկեն, ոչ միայն դատավարական իմաստով պարտավոր են անում, աշխատանքային կարգով պետք է քննարկեն որպես վարկած, թե եթե Դավիթը այնուամենայնիվ ձեռքը մեկնել է ինչ-որ մի գործողություն կատարելու, արդյոք դա պատասխան չի եղել այն հարվածի, որը որ իրեն տրվել է։ Արդյոք չի եղել այն իրավիճակ, որ այստեղ խաղացել են պատանու զգացմունքների վրա։ Մենք այս հարցերի պատասխանը գոնե այս պահին չունենք, հանրությունը չի քննարկում։ Այ դրա համար եմ ասում, այն ով Դե դատարան է գործն եկել, հանրությունը ինչի պիտի քննարկի։ Ես այսօր տեսա Հայկական ժամանակը, թե ինչ էր, ինչեր էր գրել։ Ինչեր էր Ինչ գրել։ մեկնաբանություններ էին տվել, թշնամական, գեներացնող, ատելություն գեներացնող խոսքեր ուղղակի էին չեսում։ Սա ուզում են ասեն, թե հասարակությունը չի ընդունում Դավիթի արարքը։ Քավ լիցի, կարող է չընդունել, մեկը կարող է շատ լավ ընդունել, մեկը կարող է դրա համար նույնիսկ ասել մահապատժի ենթարկել, բայց սա չի հանրությանը կարգավորող իրավիճակը։ Սա չի, որ օրենքով է նախատեսում։ Օրենքով վիճակներ կան, որոնք նախատեսված են, եւ հանրությունը պետք է դրա պատասխանը կարողանա ստանալ միայն օրինական, իրավական ընթացակարգերի շրջանակներում։ Եթե մենք այս ամենը չենք կարողանում ապահովել, իշխանություն կրողները դրա համար են։ Իսկ իրականում իշխանությունը չպիտի լռությամբ սպասեր իրավական գործընթացի շարունակությանը։ Լրագրողը միջադեպից անմիջապես հետո հարց է ուղղում վարչապետին. հենց նոր ձեր մասնակցության միջադեպ եղավ եւ տղաներին բերման են ենթարկել։ Դուք եք բողոքել, թե ինչ-որ շարունակություն է տալիս հարցի, ասում է իրավապահ համակարգը իր ֆունկցիան է կատարել ընդամենը։ Այդ դեպքում քաղաքական շահագրգռվածությունը ո՞րն էր։ Եթե իրավապահ համակարգը իր ֆունկցիան է կատարել, ուրեմն իրավապահ համակարգը ֆունկցիա ունի եւ պարտավոր է, դա իր պարտավորությունների դաշտում է, որպես կրում է ապացուցման պարտականություն եւ ամբողջությամբ բազմակողմանի օբյեկտիվ ու լռը քննելու, գործի քննություն կատարելու։ Պետք է պարզել ով է հարվածել Դավիթին, ինչի համար է հարվածել Դավիթին, ինչ շարժառիթով եւ ինչու է դրա պատասխանը ստացել։ Սա էլ որպես աշխատանքային վարք։ Եվ ինչու չեն հարցաքննվել բոլորը։ Եվ եթե չեն հարցաքննվել, ինչու չեն հարցաքննվել, եթե համարենք, որ սա միջդատական վարույթի սկզբնական փուլն է, ուրեմն հույս ունենք, որ նախաքննության ավարտին գոնե այս հարցերի պատասխանը կունենանք։ Եթե մենք հույսներս դնում ենք իրավապահ մարմինների պատշաճության վրա, ուրեմն պատշաճությունը պետք է լինի հավուր պատշաճի։ Ուրեմն պետք է օբյեկտիվությունը ճիշտ պահվի, ճիշտ պահվի եւ ոչ թե արջի ծառայություն մատուցվի քաղաքական գործչին այն հաշվարկով, որ տեսեք մենք քո նկատմամբ կամ քո կողք կանգնած անձի նկատմամբ բռնություն կիրառելու ցանկություն ունեցող անձին կարող ենք գլուխը կախ հայացքով բերման ենթարկել, ձերբակալել, ներկայացնել դատարան կալանքի եւ այլն։ Սա արջի ծառայության մատուցում է։ Եթե մի քիչ խորը մտածենք, կներեք, եթե մի քիչ մարդկայնորեն խորը մտածում, ապա բոլորը շատ լավ կհասկանան։ Սա իշխանություններին ոչ ձեռնտու իրավիճակ է։ Ինչ իմաստով հեղինակազրկելու։ Այս ժամանակահատվածում։ Ռեյտինգի իմաստով եք ասում։ Այո, ռեյտինգի մասով եմ ասում։ Իսկ միգուցե իշխանությունն ուզում է, որ իրանից վախենան, որովհետև նա ամեն կիրակի այսպիսի տխուր իրավիճակներում է հանդիպում։ Մանավանդ ձեզ հայտնի է դարձել, որ նույն օրը տարօրինակ զուգադիպությամբ մեկ այլ 18-ամյա տղա, թույլ տվեք ասել, թքել է վարչապետի մեքենայի կորտեժի վրա, եւ նա ձերբակալվել է դրա համար։ Հա, բայց մենք գիտենք մեր 2 թե 3 օր պահվել է։ Գոնե պրակտիկայում հայտնի մարդիկ, որոնք հիմա էլ մեղադրանքի առաջադրվել, այո։ Եւ գիտենք, որ պետական իշխանություն զբաղեցնող անձը, օրինակ, փողոցում թքել է անձի, մեկ այլ անձի վրա։ Բան, Ալեն Սիմոնյանի մասին եք ասում, նա թքելու մեջ հանցակազմ չկա, երեխայի թքելու մեջ մեծ հանցակազմ կա։ Դե ուրեմն կարող է երեխայի էմոցիոնալ կողմ իրենց պարագայում։ Այսինքն երեխային է 18-ամյա պատանը թունավոր էր։ Կողքում չի, ասենք հասուն մարդուն էմոցիոնալ կողքում է։ Չէ, արժանապատվության հարց է։ Որ մինչև 18 տարեկան երեխաների մոտ, 18 տարեկան իմ համար երեխա է, 18 տարեկան երեխաների թուքը ուրեմն թունավոր է, կոբրայի թույն է։ Ուրիշ բան չեմ կարող ասել։ Շնորհակալություն։ Դե լավ էլ վերլուծեցիք էլի։ Դատավորին բոլոր ձևերը հուշեցիք, թե ինչպես պիտի ընթացքը վարի։ Դե գոնե էդի ասեմ։